20 րոպե ընդմիջում քարոջայի մեկնարկից 2 րոպե անցլի լիտ մակունցն ասաց, որ խցանումների պատճառով պատգամավորները չեն հասցրել խորհրդարան գալ, իսկ առջևում քվեարկություններն էին։ 20 րոպե անց բացակայորեն ստիրները տեղ հասան, քվեարկեցին և լքեցին նիստերի դահլիճը։ Գրեթե դատարկ դահլիճում Արման Բաբաջանյանը խոսեց իր իսկ ձևակերպման պորակարքային հարցերից դուրս առավել կարևորի մասին։ Ալիևն ասում է, որ չկա Արցախի հարց, Ռուսաստանը չի պատրաստվում ճանաչել Արցախի անկախությունը։ Մինսկի խումբը պատգամավորի ձևակերպմամբ կենդանության նշաններ ցույց չի տալիս, մեր երկրի իշխանությունը լռում է։ Հայաստանը պատրաստ է քաղաքական պատասխանատվություն կրել, պատասխանատվություն ստանձնել Արցախի համար։ Մինչ պատգամավորների մեծ մասն արդեն ավանդույթի ուժով քվեարկությունից հետո կլքեր դահլիճը, նիստի մեկնարկին խորհրդարանը գրեթե ողջ կազմով հասցրեց մի շարք նախագծեր քննարկել։ Սերգեյ Բագրատյանը գործադրին առաջարկեց այնպիսի օրինագծեր բերել, որ գյուղական համայնքներին իրական արտոնություններ տրվեն, որպիսի մարդիկ Երևան չգան լքելով իրենց բնակավայրերը։ Մոտիվացիոն ռեժիմ մենք պետք է կարողանանք գտնել, հատկապես սահմանամերձ գյուղերի համար։ ԵԱՏՄ շրջանակում ծխախոտային արտադրանքի շուկայի գործունեության համար պատշաճ պայմաններ կստեղծվեն և ծխախոտային արտադրանքի շրջանառության ոլորտում մրցակցային միջավայր կապահովի, ասաց Արման Պողոսյանը, տեղեկացնելով, որ համապատասխան համաձայնագրով կներդաշնակեցվեն ծխախոտային արտադրանքի համար ակցիզների դրույքաչափերը։ Ստանձված քաղաքականություն, որ ինչպես արդեն ասացի, նաև հարկային օրենսգրքի շրջանակներով է ստանձված, միանշանակ կհանգեցնի հարկային եկամուտների Հայաստանի և Ղազախստանի միջև ստորագրված նավթամթերքի մատակարարման ոլորտում առևտրատնտեսական համագործակցության համաձայնագրով էլ Ղազախստանից Հայաստան ներմուծվող նավթամթերքը կազատվի մաքսատուրքից։ Մրցակցությունը հնարավոր է բերի գնանկման բենզինի և դիզվառելիքի շուկայում, որքան կլինի գնանկումը դեռ պարզ չի, ասաց Վաչե Տերտերյանը։ Նման համաձայնագիր մենք ունենք Ռուսաստանի Դաշնության հետ, առանց մաքսատուրքի ներկրումներ իրականացնելու նույն խմբի ապրանքատեսակները, հիմա կունենանք նաև Ղազախստանի Հանրապետության հետ, ինչը հնարավորություններին լայնում է առնվազն երկրորդ երկրի շուկայի պարագայում։ Պարզ չէ նաև, թե ինչ ծավալի նավթամթերք կներկրվի Ղազախստանից և Ռուսաստանից, բայց մրցակցությունից ըստ պատգամավորների մեր երկիրը միայն կշահի։ Ինչքան շատ լինեն հնարավորություններ այլ ընտրանքներ, այնքան ավելի, այսպես ասած, մեր սպառողների համար բավականաչափ ավելի նաև գնային առումով մրցունակ արտադրանք ձեռբերելու հնարավորություն կլինի։ Այսքանով ազգային ժողովն ավարտեց 2021-ի առաջին քառորդյան, 3 օրում սպառելով օրակարգը, իսկ օրակարգում հարցերն աննախադեպ շատ են, շուրջ 5 տասնյակ։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լարաբեր։